Մենք սկսանք այդ նյութը բաց ճարապանություններու նյութը եւ որ ասված գոչ կդե եւ որ ասված մեզի փամ մը հասկացնե եւ որ հրաման մը գուկա մեզի եւ որ ազդո խոսքեն փամ մը հասկանանք շատ անգամ եւ գրնանք ինչպես տեսանք գրեթե ամեն անգամ մեր մարմինեն գելլի բաց ճարապանություններ այդ բանը չգադարելու համար եւ ադոր վտանգը շատ խորունգ է եւ մեդիա որ մասին արդեն խոհեցանք այսօր այս վերջին բաժինն է օրինակ արերը իր ներսեղբայր Մովսեսի եւ Աստուծո գոչումը Մովսեսին եւ այդտեղ շատ բաներ քաղեցինք հրամի խոսքը կոննե գլսենք այո տեսանք քանի քանի բաց ճարապանություններ որ Մովսեսը ըրա եւ հայրենի մեջ երբ որ բաց ճարապանությունը գնե գսե Մովսես ըսավ Աստուծո բայց փուն եբրայերեն բառը որ գործածի անդեղ ըսավ փողոքել բառն է գփողոքե Մովսես Աստուծո երբ որ ասված իրեն ըսավ որ քեզ մի դրգեմ Եգիպտոս որ Իսրայելի ժողովուրդը Եգիպտոս է ազատես եւ գասնինք վերջին մասին ուր 13-րդ համարի մեջը գսե Մովսես ըսավ վո դերիմ գաղաչեմ այս պատկամը որու ցերքով ղրգել գուզես ղրգե հիմա այստեղը Մովսեսի իրական քույնը մեջտեղ գել այլևս պատճառաբանություն չէ ըրած եւ այստեղի ըսավ բառը որ գործածե հայերենի մեջը նույն բառն է բայց փուն եբրայերեն բառը թադ պաշտպանել է այսինքն ինք իրեն գուզե պաշտպանել լսելով որ ես պիտի չերթամ ինչ գուզես ըրե ես պիտի չերթամ եթե գիշեք անցնող պատճառաբանություններ որ լավ բոլորն ալ գես մշիդակ են բայց գեսն ալ սխալ էին ինչ որ Մովսես գսեր բարձաբես գծուցներ թե ինքը չեր ուզեր երթալ Փաթեն չեր ուզեր բայց իր նպատակը չեր ուզեր ընել ինչ որ Աստված գուզե նշան կամ ոչ նշան խոստում կամ ոչ խոստում որ իր հետը պիտի լար Աստված ամեն տեսակ ծևերով իրեն ծուցուց որ ինքը իր հետն էր պիտի լար օգնական եւ Մովսես միան պետք է հնազանդեր բայց Մովսես կտեսնենք որ ոչ կսե ոչ կքեդին գտնե եւ գսե դեղես պիտի չի շարժեմ չեմ ուզեր երթալ այլևս արարգությունը աս արարգության մեջ վերջին արարգություն որ գնեն մեջը ոչ մեկ պատճառ կա որ ինքը չեր գնար երթալ այլ բարձաբես կսե որ ոչ պիտի չնեմ գիտեք բզդիկները երբ որ շուկա գտնին ձնող գիրեն խալիկ մը գտեսնե եւ գուզեր եւ Վերջաբորջան մաման բաբան գսեն ոչ պիտի չառնեմ ոչ կգզարնե հոնդեր գգենա եւ չուզեր շարժիլ ճիշտ այդպես Մովսեսը գարձես թե հոսքն է հագարակ որ Մովսեսը բզդիկ չէ չափահաս է եւ շատ անգամ սիրեներ մենք ալ ճիշտ այդպես գնենք Աստուծո որ չեն գուզեր մեր դերեն շարժիլ իրականությունը մեջտեղ գել է Մովսեսի պատճառաբանություններով եւ 14-րդ համարի մեջը մեծ գիրերով գրերը մասի լավ ուշադրություն ունեք, ասե դերոջը փարգությունը փորփոքեցավ Մովսեսին։ Դերոջը փարգությունը փորփոքեցավ Մովսեսին։ Կովերնիտ դեմը կրեցեք։ Մտկերնուտ մեջ թող հստակը լասի։ Սրդերնուտ հադագը ընգեղմեցուցեք այս ճշմարտությունը։ Երբ որ մենք պատճառաբանություններ գնենք Աստուծո առջև, Աստուծո կփարգացնե այդ մեգը։ Աստված իր օրդնությունները մեզ մեգը քաշե մեր պատճառաբանություններուն համար, անոնք որ միշտ կտրտմնչեն, անոնց մե Աստված իր օրդնությունը կքաշե։ Ոչ թե որ Աստված համբերությունը կգործնցնի, Աստված համբերադար է։ 4 անգամ, 5 անգամ հարցում արցնենք, ինչու երթամ, ինչպես մի երթամ, Աստված անոր համար չէ որ գներբի։ Աստված գներբի, որովհետև մենք պատճառաբանություն ունենք եւ այդ պատճառաբանությունը մեկ կողմեն գսել գուզե թե ես օդեր ովա քեզի չեմ վստահիր։ Քեզի չեմ վստահիր։ Եվ Մովսես գսե ուրիշ մեկը ղրգե, որուն ինչպես գուզես ըրե ղրգե, բայց ինձ մեզատ։ Ուրիշ մեկը թողլա այդ մեկը։ Ես քեզի չեմ վստահիր, ադե ասած Մովսեսին, շատ վստահ է։ Եվ անշուշտ ասիգա Աստուծո պիտի փարգացներ եւ Աստուծո փարգությունը գսե փորփոքեցա։ Եվ սիրեններ այս պատճառաբանության մեղքը, որ մեկը կգադարե, ավելի ման պիտի թադաբարդվի։ Եթե ոչ այս աշխարի վրա
բիդի երգինքի մեջ աստծո հաշիվ տանք։ Այս պատճառաբանությունը, որսի սուտով խառնված է, եթե մեկ-մեկ սկսենք, ինչպես արտիշոկը գաչեմ, գիտեր, բոլոր երգիները կան, կամ ոչ, բդում մնե, որ մեջտեղը գուտես, բայց շատ գեղերներ ունի, կգեղվես, կգեղվես, մինչև մեջտեղը հասնիս, որ այդ մեջտեղի մասը գնաս ուտել։ Ճիշտ այդպես էլ մեր պատճառաբանությունները վրան պատճառներ կան, բայց մեջը սուտ մը կա։ Եվ այդ սուտը վերջավորության մեջտեղ գել է, եւ ճիշտ այդպես է պիտի լա պատճառաբանությունները պիտի հայտնվին վերջավորության, եւ թերևս մենք մեզի գրնանք խապել, որ պատճառաբանություն է, պատճառ ունենք չնելու, բայց Աստված գիտե, որ ադոր մեջտեղը, արմատը, փուն միջիկը մեր չուզելն է իրեն հնազանդիլ։ Ոչ թե միան մեր պատճառաբանությունները Աստուծո կփարգացնեն, այլ նաև վհատություն կբերեն Քրիստոսի մարմնին, մեր աննազանդությունը, մեր չուզել Աստուծո նազանդիլ եկեղեցին էլ գաստե, որովհետև եկեղեցին Քրիստոսի մարմինն է, եւ ինչ որ մենք գնենք, որ Քրիստոսի մարմնին մաս կգազմենք, եկեղեցին էլ գաստե, եւ ընդհանրապես մեր պատճառաբանությունները կստիպեն, որ մի քանի հոգի մեծ փերը դանին Քրիստոսի մարմինին։ Եվ այսօրերս այլ ավելի կտեսնեմ, այս բանը գշատնա, հիմա որ COVID-ը գա, այս ամենամեծ պատճառաբանությունը դարձավ, ամեն մարդ, է COVID-ը գա, է ասանգ է, անանգ է, չենք գնար միասին, եւ մեկ երկու հոգի վրա կմնա ամեն փերը, եւ եկեղեցին անշուշտ կդուջե, եւ սատանային ամենալավ գործիքները մեկն է, որ մարդոց այն վիճակին ասնե, որ պատճառաբանություններն են, որովհետև այս պատճառաբանությունները եկեղեցին կհոգնեցնե, կծանրափերնե եւ բաժանումներ կստեղծնե, կստեղծե եկեղեցիներ։ Պետք չունենք սիրեներ, որ ուրիշ մեկը գտնենք, երբ որ Աստված մեզի գսե, որ ես քեզ գուզեմ, որ այս մեկը ունես։ Երբ Աստված քեզի կանչի, անմիջապես հնազանդիր անոր։ Ընդարձած ես, որ երբ որ թուն վախով կքաշվիս այդ ընելիք հետ, ինչ դժվարություններ կստեղծե քուշուրջիներուդ համար, ոչ թե միայն քեզի, քուշուրջիներուդ համար էլ։ Եվ 14-րդ համարի շարունակությունը հոնդեղ կգարտանք, որ Աստված սկսե, Ահարոնը քու եղբայրը չէ, ինքը գրնա խոսի, ուրեմն ինչպես կլա, քու հետ դար Ահարոնը, թուն խոսի սիրեն, ինքնալ Ահարոնին խոսի, եւ ես երկուքի փերանին հետ պիտի լամ, պիտի սորվեցնեմ ինչ որ պիտի խոսիք, ուրեմն Ահարոնը Մովսեսի խոսնակը պիտի լար։ Նայեցեք, Աստված կամքում ունի, որ այդ կամքին եթե հնազանդենք, ամենալավ բանն է, բայց եթե Աստված փամը պիտի ընե, եթե թուն չնես, ուրիշ մեկը գրնա գտնել քո դեղը ընելու։ Բայց պետք է ասեմ, նույն օրդնությունը պիտի չլա։ Երկրորդական թույլատրական կամք կսեն, Աստուծո թույլատրական կամքը, փուն կամքը չէ, թույլատրական, այսինքն երկրորդ ընդրությունն է Աստուծո, ուրիշ ձևով կմոդենա իր կամքը կատարելու, եւ ադիգա ընդհանրապես հետը կաբանքներ կբերե եւ դժվարություններ կան, ինչ որ Աստուծո փուն կամքը շատ ավելի կորզնական եւ աստեցիկ կրնա ըլալ։ Եվ Աստված ուրիշ կարգատություն գնե Մովսեսի հավատքի բագասության համար, ուրիշ ձև կգտնե։ Եվ ադիգա Աստուծո լավակույնը չէր, եւ գտեսնենք ադոր արդյունքներ վերջը ինչ եղավ։ Ասիգա Մովսեսի կորզն էր, որ պետք էր, բայց քանի որ Ահարոնը կորձին մեջ մտավ, եւ Ահարոն գարձես թե երկրորդ փերան, ինչպես գսենք, մեգումը փերնեն գուզեմ լսել փամը, հիմա Աստված Մովսեսի պիտի սեր, Մովսեսը Ահարոնի պիտի սեր, Ահարոնը Փարավոնին պիտի սեր, գտեսնեք, միշտ խոսքը եթե փերնե փերան անցնի, կփոխվի ընդհանրապես, եւ իր աստեցություն չունենար, անշուշտ ասի բարձ օրինակ մնի, բայց իրականություն է, որ երբ որ փուն անցը փամը ունի, շատ ավելի կորզնական գլա։ Եվ երբ որ Ահարոն միացավ այս կորձին մեջը Մովսեսի, Իսրայելի ժողովուրդ, երբ որ Եգիպտոսեն ելան, հոնդեղ մեծ փամը բադայեցավ, որ Ահարոնի պատճառով եղավ
Երբ որ Մովսես լեր ելավ դաս բադվիրանքները աստուծմե առնելու սինալերան վրա, պարիչա, որ Ահարոն գուրկ շինած էր, և ժողովուրդը սկսած էին գուրկը բաշտել, որտեղ Մովսես 40 օր լերան վրա մնաց և ուշացավ։ Սիրեներ, աստուծո գադարյալ գամքը լավակույնն է, և երբ որ գնազանդինք անոր, մենք ձևով աստուծո գազարդենք թույլատրական գամքեն, որ երկրորդական գամքն է, որ շատ ավելի դժվարություններով կգադարվի։ Եվ վերջապես 4-րդ գլխում 20-րդ համարի մեջ կգարտան կսե Մովսես իր գինը ու իր որդիները արավ և իշու վրա հետ ցուց անոնք և Եգիպտոս թարցավ։ Մովսես աստուծո գավազանը իր ձեռքը արավ։ Աշչապ խոսել է վերջ, եդու առաջ Մովսես վերջապես կհասկնա, որ պետք է ենթադրենք, որ չուզելով հրավ, բայց կոնե գնդունի, որ երթա Աստծո կամքը ունեն, անալփամ մնա ասենք։ Եվ կարևոր մաս այս համարին գսե, Մովսես Աստծո գավազանը իր ձեռքը արավ։ Այլևս Մովսեսի գավազանը չէ, Աստծո գավազանը։ Գիշեք անցյալ սրդողություններում ինչսի։ Երբ որ Աստված կգանչե քեզի փամ մնելու, դուր ինչ որ ունիս, իր ձեռքերում մեջ տիր, և Աստված ադիգա իրը պիտի թարցնե և լավակույն գերբով պիտի գործածե։ Մովսեսին գավազանն էր, հիմա գսե Աստուծո գավազանը իր ձեռք արավ, այլևս Աստուծո հանձնած էր։ Եվ ասի գա այս գավազանով հետո պատմությունը, որ շարունակեք կարդալ, պիտի տեսնեք ինչ հրաշներ կդարբեցավ։ Վերջավորության Մովսես Աստուծո ուզածը արավ, և քանիներու գյանքերուն թվավ այս իր հնազանդությունովը, 2 միլիոն իսրայելացի ժողովուրդ Եգիպտոսը ելան և Քերութենե ազատեցան։ Եվ քանի որ Մովսես հնազանդեցավ, այս մարդոց փրկություն եղավ։ Եվ եթե մենք հալ Աստծո հնազանդինք, պիտի չխորիկ, որ շատ մարդոց փրկության պատճառ պիտի թարնանք, քանիներու գյանքերում պիտի տպնանք և անոնց պիտի դերոջը ճամփաներու մեջ առաջնորդենք։ Սիրեներ, միշտ կգարձենք, որ հնազանդությունը մեզի մեծ գինի պիտի նստի։ Երբ որ Աստված փամը գսե դժվարնուս կուքա, որտեղ կտեսնենք առջևինիս, որ շատ բաներ պիտի գործընցնենք, շատ բաներ պիտի փոխվի մեր կյանքի մեջ, մեր հանգստությունը, և գսենք, չէ, ասիկա չլար, բայց ցեզիսեմ, անհնազանդությունը շատ ավելի սուղի կնստի, քան թե այն բանը, որ կտեսնես, որ քեզի սուղի պիտի նստի, եթե Աստուծո հնազանդիս։ Եվ հարցումը այսօր այս է. չեմ գնար, թե ոչ չեմ ուզեր։ Մենք գսենք չեմ գնար, բայց պիտի ասեմ, եթե չեմ գնար գսես, լավ նայիր, որ իրականության մեջ չեմ ուզեր է։ Եվ Աստված ադիգա շատ լավ գիտե։ Թուն քեզի գրնաս, մինչև կյանքիդ վերջս էլ չեմ գնար, բայց Աստված գսե գիտեմ, որ թուն չես ուզեր, և Աստված կփարգանա, ինչպես Մովսեսի վրա գսե փորփոքեցավ փարգությունը։ Մենք միշտ գսենք չենք ուզեր, բայց Աստված գսե գիտեմ, որ թուն չես ուզեր։ Եթե դերոջ պիտի հնազանդինք, սիրեներ, չենք գնար ասել, չեմ գնար, չեմ գնար, չես գնար ասել, եթե չեմ գնար գսես, ասել է թե Աստուծո վստահություն չունիս, և երբ որ չեմ գնար գսես, թուն գնդրես Աստուծո չհնազանդին։ Պարզ է, շատ պարզ է, որքան գանուխ գրնամ, պիտի հնազանդին, պիտի ունեմ ասենք դերոջը, այնքան ավելի թյուրին պիտի լավ մեր քայլերը դերոջ համար, որ գարնենք։ Ընդունիր ճշմարությունը, սիրելիով, եթե այսօր թունալ միշտ չեմ գնար գսես, հադագը կնաբի տեսնես, որ չեմ ուզեր է, և որքան գանուխ այդ ընտրությունը փոխես, այնքան ավելի դերոջը օրհնությունները պիտի վայելես։ Աստված ծրագիր ունի ամենուս համար, և Աստված, երբ որ այդ ծրագիրը մեզի կհայտնե, և այդ ծրագիրը կսկսի բարձ բաներով, և առաջին քայլը, որ Աստված մեզի կհայտնե, գսե, ուզեմ, որ սրբության կյանքը ապրիս, և մեզի ամեն անգամ, որ պատկանը կլսենք, սրբիրքը կգարտանք, եկեղեցի կերտանք, հոգևոր եղբայր քույրերու հետ խոսակցություն ունենանք, Աստված կխոսի մեզի, իր կյանքը կցուցնե, գսե, այս բանը սրբակր է, այս բանը շիդակ չէ, և մենք կսենք, օ, ես չեմ գնար, ես պերանս չեմ գնար զսկելի, ես կպարգանամ, պարգացոտ եմ,
Ches gnar, vorse ches uzer pohvil. Այդպես սիրեներ զգուշը լանք, որտև աստուծո գամքը բզդիկ պաներով գսկսի, և այդ բզդիկ պաներում մեջ, որ հնազանդին, հետո մեծ պաներու գդանի, և եթե մենք սենք, որ չենք գնար, շատ մեծ ավելի կին բիդի վճարենք, կան թե այդ մի քանի վարգյաններ կամ օրեր, որ այդ դժվարճում մի ունենանք փոխելու մեր ընթացքը, շատ ավելի թյուրի մի դլա, կան թե ետկը այդ մեր չնազանդելուն արդյունքը, որ գնա մեզի մեծ մեծ վնասներու արջև դանիլ։ Կիցածը լանք, որ սիրերներ, աստված մեզի բիդի օգնե, որովհետև աստուծո Փարի անունը բիդի արադրավորվի, եթե մենք քրիստոնյաներ գսենք մենք մեզի և չենք հետևիր Քրիստոսի գամքին, աստուծո գամքին։ Աստված բիդի դա ամեն միջոց, որպեսի մենք կարենանք իր գամքը կատարել իր ուզածի մեզ։ Եվ եթե ես կուզեմ ասենք, ամեն բան կլուծվի, հարցը կթյուրնա և դերը կփառավորվի մեր ռածներով և մեր կյանքերով։